Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք ՄԱՏ իրավապաշտպան խաղաղարար կազմակերպության պատվիրակության անդամ Բեն Ամիդին, բարև ձեզ։ Ինչ եք նախատեսում այցելության շրջանակում Հայաստան։ So as member of the delegates for the mission which is organized by MAAT. MAAT is an organization for peace, development and human rights. So we're planning here in Armenia to visit a lot of NGOs, a lot of victims to understand the situation better, but also the impact. So for us, it's like a long journey, and it will start. It started yesterday, and we are very interested in what is going on, and especially also in the impact and what we can do and how we can raise internal awareness, but also international. So in that level we can do a lot. Ես Հայաստանում եմ գտնվում առաքելության շրջանակներում, մասնավորապես ՄԱԱՏ կազմակերպության, խաղաղության զարգացման եւ մարդու իրավունքների պաշտպանության ուղղված կազմակերպության պատվիրակության կազմում եմ, կազմի ներկայացուցիչ եմ։ Մեր առաքելությունը Հայաստանում հանդիսանում է հանդիպումներ ունենալ տարբեր հասարակական կազմակերպությունների հետ, իմանալ նաև հանդիպումներ ունենալ դուժած անձանց հետ, տեղում հասկանալ եւ լսել նրանց խնդիրները, ինչպես նաև հասկանալ թե ինչպիսի ազդեցություն է գործել պատերազմական իրավիճակները նրանց վրա եւ կարծում եմ որ բավականին կարևոր է այս ամենը ընդգծել եւ մեր գործունեությունը սկսել է երեկվանից Հայաստանում։ Նշվեց որ մեկ օր է Հայաստանում, եք ինչ եք արել այս ընթացքում։ So actually we spoke with the victims, people who had some terrible times by losing their family members, their childs, husbands. So for us was like a pretty tough day to have. Հանդիպումներ ենք ունեցել դժոխք կողմերի հետ, մասնավորապես այն անձանց, ովքեր պատերազմի հետևանքով կորցրել են իրենց ընտանիքի անդամներին, իրենց ամուսիններին, երեխաներին, որդիներին եւ բավականին հագեցած օր ենք ունեցել այդ առումով։ Երեք։ Ինչ պատկերեր, ինչ եք խոսել եւ ինչպես կարող եք նկարագրել, վերարտադրել դա։ So for us the meeting was quite good organized. We had the chance to speak with those victims and to ask about the situation then and the situation now, and the most of it is like to see how we can understand the situation much better, but it's always pretty tough to talk to people who lost one of their loves. Հանդիպումները բավականին լավ էր կազմակերպված, քանի որ դրանց ընթացքում մենք հնարավորություն ունեցանք անձամբ շփումներ ունենալ դժոխք կողմերի հետ, ովքեր որ հարազատներ են կորցրել պատերազմի հետևանքով, եւ նաեւ այդ հանդիպումների շնորհիվ մենք կարողացանք ել ավելի լավ հասկանալ թե ինչպիսի իրավիճակ են նրանք վերապրել այդ ընթացքում եւ ինչպիսի իրավիճակ է նաեւ այժմ Հայաստանում հումանիտար ճգնաժամի սրման վտանգ կա։ So the thing about danger and the thing about crisis, all what matters is that human rights should be respected. Ինչ վերաբերում է վտանգին կամ ինչ վերաբերում է ճգնաժամին, ապա պետք է նշեմ, որ առաջին բանը այս համատեքստում կարևորվում է այն, որ պետք է մարդու իրավունքները մշտապես հարգված լինեն։ Պատերազմից հետո արդյոք տեսել եք դուք նմանատիպ խախտումներ Ադրբեջանի կողմից, մասնավորապես ռազմագերիների հարցով։ So let me say that we, and especially me, myself, that we support news channels like this, you know, channels who can spread the word, channels who can go and film and show what's really going on. Back in the days, there were not a lot of news media and platforms. Now we see on social media that some of pictures, but also videos online. So it's not that hard to find out what's going on, where and on which time. So it helps very well, and that's why I'm here and also want to support this news channel to do more than you can do, because only then you can spread what's going on and to talk and put stuff on the agenda
even on United Nations level, so it helps. Մեր առաքելությունը նաև կայանում է դրանում, քանի որ ինչպես այժմ ես գտնվում եմ այստեղ, նաև հյուրընկալվել եմ ձեր եթերում, պետք է նշեմ, որ սրանով իսկ արդեն կարևորվում է այն, որ այն ինչը որ մենք կխոսենք նաև հարցազրույցի ընթացքում դուք կարող եք տարածել, եւ այսօր բարդ չէ թերևս որևէ ուրեմն լուր կամ տեղեկություն ստանալ մեդիա դաշտում, եւ կարծում եմ, որ դուք սա կարող եք նկարահանել եւ նաեւ հորդորում եմ, որպեսզի հնարավորինս շատ տարածեք այս հոլովակը, որպեսզի հասնի բավականին լայն շրջանակների, այդ թվում նաեւ միավորված ազգերի կազմակերպության մակարդակով եւ դրանով իսկ նաեւ իմ գտնվելն է այստեղ, որ նմանատիպ հեռուստաալիքների կամ հաղորդումների միջոցով մենք փորձենք տարածել եւ աջակցել այս հարցին։ Ադրբեջանը ունի պարտավորություն գերիներին վերադարձնելու, մենք տեսնում ենք, որ գերիները ոչ միայն չեն վերադարձվում, այլ նաև խոշտանգումների են ենթարկվում, որոշ դեպքերում անգամ գերիներից մեկը սպանվել էր։ Դրա հետ կապված ինչ կարծիք կարող է ասել նա։ Before we get in a political debate and opinions, for me what's important is the situation now with all the people who survived this war and have to sacrifice a lot. I rather to pay more attention and to put more effort to see how we can support those people. Also, a very important topic is the historical heritage. Ես կարծում եմ, որ բավականին կարևոր է տվյալ անձանց աջակցություն ցուցաբերել եւ մասնավորապես խոսքը ընթանում է մազապուրծ եղած անձանց եւ փրկվածներին պատերազմից, այսպես ասած, ու երբ որ մենք խոսում ենք արդեն քաղաքական դեբատից եւ քաղաքական կարծիք պետք է արտահայտենք, ես առանձնահատուկ ուշադրություն եմ դարձնում այդ կետին, հնարավորինս չափ աջակցել եւ նաեւ կարևորում եմ միևնույն ժամանակ պատմական ժառանգության պահպանումը։ Դուք գնալու եք Արցախ նաև։ So going or not going, the point is for us now to get a clear idea about all the victims, all the data, because we heard that many NGOs are destroyed, churches are destroyed, museums. Գնալ կամ չգնալը չեմ կարող ասել, բայց մեկ բան հստակ է, որ մենք ցանկանում ենք եւ նախատեսված է մեզ համար հանդիպումներ ունենալ բոլոր տուժած կողմերի հետ, այդ թվում նաեւ հասարակական կառույցների հետ, քանի որ ճշգրտելու եւ ել ավելի ստույգ դարձնելու այն տեղեկությունները, որով մենք ստացել ենք այս ամենի շուրջ, նաեւ ցանկանում եմ նշել, որ ըստ մեր ունեցած տեղեկությունների բազմաթիվ հասարակական կառույցներ են փլուզվել, եկեղեցիներ են ավերվել. Yeah, for me, to add something very important for me is that the identity and the history about the region, Nagorno-Karabakh, is very important to keep that alive. I am against destroying all these historical items and beautiful buildings. Ես նաև գտնում եմ, որ ցանկացած պարագայում անընդունելի է պատմական եւ մշակութային կոթողների ավերումը եւ նաև կարծում եմ, որ այդ արարքը շատ անցանկալի է եւ պետք է պահպանվի Արցախի ինքնությունը եւ մշակութային պատմությունը։ Երբ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի կողմից է դա իրականացվում, մենք կարող ենք որակել, որ այս պետությունն ուղղակի տերորիստական գործողություններ է իրականացնում։ Yeah, so those activities, we are against those activities, and for me it's very important part because everyone is talking about the declaration, everyone's talking about, but the most important thing for the youngsters in the future are those museums, are those artwork, beautiful buildings. If they destroy that, then you don't destroy only people, but you also destroy kind of history.
Դա անընդունելի է ցանկացած պարագայում, քանի որ նման մշակութային կոթողների եւ հուշարձանների ավերումը նաեւ մեծ հարված է հասցնում երիտասարդներին, քանի որ երիտասարդներին է նաեւ պատկանում վաղվա օրվանն է նրանց պատկանում այդ կոթողները, գեղեցիկ գեղարվեստական շենքերը, կառույցները եւ արվեստին հարիչ շենքերը, ուստի կարծում եմ, որ պետք է հնարավորինս կերպ փորձել դեմ այդ ամենին. We also do like a kind of investigation on all those museums, all those historical buildings, the NGOs, the institutes, the schools, what is destroyed and what not, and what we can keep alive. And for the most historical heritage and buildings, we want to address the UNESCO to send some researchers and to take action on that. Եվ մենք նաև մեր հանձնարարության տակ ենք առնում ուսումնասիրել բոլոր այն կառույցները, որոնց թվում են թանգարանները, պատմական հուշարձանները, դպրոցները, հասարակական կառույցները, որոշակի հաստատություններ եւ բոլոր նմանատիպ այն վայրերը, որոնք որ այս կամ այն չափով հնարավոր է դժվար լինեն եւ այդ առումով նաեւ մենք հետագայում հասցեագրելու ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին համապատասխան հետազոտողներ ուղարկելու առումով, որպեսզի հետազոտություն անցկացվի եւ մենք մեր աշխատանքը այս առումով հետաքննական է որոշ չափով։ Մենք տեսանք, որ պատերազմից հետո Ադրբեջանը նման գործողություններ արեց, երբ եկեղեցիներ էր անգամ հիմնահատակ քանդում։ Այս առումով ՅՈՒՆԵՍԿՕ-ի արձագանքը կամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից դիտորդներ, ովքեր որ նույն հետազոտությունը կանեն, եղել է։ So for us here is most important we put this on the agenda, and by criticizing those organizations, what they did or what they didn't do, it's pretty hard to see any collaboration in the future. So we start to stay positive and to put the effort and to put all this data in one letter and send it and try to push more pressure to the UNESCO, because those beautiful buildings and artwork should be saved. Տեսեք, իրականում ինչ վերաբերում է նմանատիպ կառույցներին, ապա մեր կողմից քննադատական մոտեցում դրսևորելը բավականին բարդ է, բայց միևնույն ժամանակ մենք պետք է լծվենք դրական էմոցիաներով, ինչպես նաև ապագայի նկատմամբ լավ հույսով, առայն որ մենք կարող ենք ապագայում նաև այն բազային տեղեկությունների հիման վրա, որ մենք կարողանանք հավաքել այստեղ, մի զեկույց պատրաստենք եւ ներկայացնենք այդ թվում նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ինչու՞ չէ որոշ չափով հնարավոր է նաև ճնշում գործադրվի, առայն որպեսզի պահպանվի պատմական եւ մշակույթի կոթողները եւ դրանք մնան կենցանի։ Նշեցիք, որ պետք է զեկույց պատրաստվի, այդ զեկույցը որքանով է նպաստելու երկու հարցին, եւ որ մշակութային կենտրոնները պահպանվեն եւ Ադրբեջանը նման քայլեր չկատարի, եւ որ նաեւ Ադրբեջանին ինչ որ կերպ պարտավորեցնենք ռազմագերիներին վերադարձնելու։ So I like this question, and the most difficult thing right now is, I think it's like global, it's like all of the world, over the world, is how we can combat the coronavirus. So every country is like doing all they can to combat the virus in their own countries. Ես ինձ բավականին դուր եկավ ձեր հարցադրումը, ուզում եմ նշել, որ այսօր, ինչպես գիտեք, բոլորը պայքարում են կորոնավիրուս համաճարակի դեմ եւ խոսքը վերաբերում է աշխարհի գրեթե բոլոր պետություններին։ So the conflict and all the things what's going on now in Nagorno-Karabakh, it's not like that the international world don't care what's going on, but I think it's other things had more priority
And now what we try to do, because we are here during the corona pandemic, and it's also a risk. Most of the countries and most of other NGOs and organizations don't want to make this step in a risky zone. Եվ ինչ վերաբերում է անդրադառնալով արցախյան կոնֆլիկտին, ապա ցանկանում եմ նշել հետևյալը, որ այս արցախյան կոնֆլիկտը դիտարկվում է ոչ այնքան, դա չի նշանակում, որ միջազգային հանրությունը ուշադրություն չի դարձրել այդ կոնֆլիկտին, ընդհակառակը այստեղ պետք է դիտարկել մեկ այլ տեսանկյունից, քանի որ առաջնահերթ հարցերի թվում կորոնավիրուսի համաճարակի հարցն է, այդ թվում նաև միջազգային հանրության եւ միջազգային առումով համաշխարհային պետությունների շրջանում եւ նման քայլ կատարել, գալ եւ նման ռիսկային զոնայում սկսել թեկուզ ուսումնասիրություն եւ հետազոտություն իրականացնել շատ երկրներ եւ շատ հասարակական կազմակերպություններ ու կառույցներ չեն արել եւ չեն գնացել այդ ռիսկային քայլին. Yeah, so we are here with 9 members of the delegates, and some of us, they traveled like for 22 hours. So it took a lot to be here. 22 hours. Where? To be here in Armenia. Մենք այստեղ մեր պատվիրակությունը բաղկացած է 9 անդամից, 9 ներկայացուցիչից եւ նրանցից ոմանք 22 ժամ օդային ճանապարհ են կտրել անցել, որպեսզի հասնեն Հայաստան։ Զեկույցը ինչ ազդեցություն է ունենալու։ So having here people on a mission and from across over the world, seeing this stuff with their own eyes during the pandemic, that's what the letter it makes the letter special. Այն անձինք, ովքեր որ համաշխարհային տարբեր երկրներից այժմ գտնվում են այստեղ ուսումնասիրություն կատարելու համար եւ տեսնելու իրենց աչքով թե ինչ է կատարվում տեղում, դա բավականին առաջնահերթություն կհաղորդի այդ զեկույցին։ Եվ ամփոփելով զրույցը, ձեր կարծիքով ադրբեջանա-հայկական կոնֆլիկտը որքանով է նման մերձավոր արևելքում տեղի ունեցող մյուս իրադարձություններին, Սիրիայում եւ նաեւ Լիբիայում, հաշվի առնելով որ արտաքին գործոն կա այստեղ։ We are here, and for me is to put my personal opinion aside and to focus on the things what we see and hear from the victims, from the NGOs, from the people here, and we will put it down on a report. But I can assure you that our heart is like bleeding for all the violations of human rights and all the people who lost their loved ones, and all the beautiful buildings and museums who are destroyed. So for being here is also sending a message. Իմ տեսանկյունից ես կարող եմ նշել, որ այստեղ գտնվելով մենք պետք է հնարավորինս չափ փորձենք արձանագրել այն ամենը, ինչ որ մենք տեսնում ենք տեղում մեր աչքով, այն ինչ որ մենք լսում ենք տուժած կողմերից, հասարակական կառույցներից, այդ թվում նաև այն անձանցից, ովքեր կորցրել են իրենց հարազատ սիրելի մարդկանց, եւ ըստ դրա մենք պետք է կազմենք մեր զեկույցը, ձևակերպենք եւ ինչու՞ չէ նաեւ զեկույցում ընդգրկենք այն ամենը, ինչը որ վերաբերում է պատմական մշակութային կոթողների, գեղեցիկ շինությունների ավելմանը, ոչնչացմանը եւ դրանով մենք ուղերձ եւ մեսիջ հասցնենք համապատասխան կողմերին։ Շնորհակալ ենք ձեր աշխատանքի համար։ Thank you for your work. Thank you. Doing a great job here. Զրուցակիցս ՄԱԱՏ իրավապաշտպան խաղաղարար կազմակերպության պատվիրակության անդամ Բեն Ամիդն էր։